Բարեձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Հանրապետական Կուսակցության անդամ Հայկ Պողոսյանին, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Պողոսյան, թերևս այս օրերին պիտի անդրադառնանք առաջին հերթին կորոնավիրուսի հետ պայմանավորված իրավիճակին, հա։ Այսօր ունենք աղետալի թվեր, արդեն օրական է դարձել, հա, օրա 700 վարակվածներ։ Վարչապետն ասում է, ժողովուրդը մեղավոր, ցուցադրում է այն անպատասխանատու մարդկանց, ովքեր այս օրերին շարունակում են, հա, խնջույքներ։ Ժողովուրդը առնվազն սոցցանցերում մեղադրում են իշխանությանը։ Ի վերջո, ով է պայքարելու կորոնավիրուսի դեմ։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Ուրեմն սկսենք նրանից, որ խայտառակ են թվերը այսօր, միանշանակ Հանրապետությունը կանգնած, այլ ասել հումանիտար աղետի առջև։ Մեղավորը միանշանակ ես մեղադրում եմ իշխանություններին, հենց կոնկրետ վարչապետին, որովհետև վարչապետը ի սկզբանե անլրջացրեց պայքարը կորոնավիրուսի դեմ, բոլորս հիշում ենք հայտնի խոսքերը, պինցետը, քաշածողին եւ այլն շուննակ կորոնավիրուսը։ Դրանով իսկ վարչապետը անվստահություն ներշնչեց ժողովրդին, այսինքն հիմա վարչապետը ցույց է տալիս, որ ինքը վարակված է, իր ընտանիքը ամբողջ վարակված է, բայց դրանից առաջ ասում էր հետևյալը, չէ՞, որ ում շուննա եւ այլ եւ այլ։ Այսինքն չկա վստահություն վարչապետի ոչ մի խոսքի առաջ։ Վարչապետը, չգիտեմ, ընդդիմությունը մարտի 1-ից պահանջում էր, որ մցվի արտակարգ դրություն։ Վարչապետը էլի զբաղված էր քարոզարշավով, այդ ոչի այոյի քարոզարշավով, եւ ոչ մի քայլ չնախաձեռնվեց, որ սկսվի պայքար կորոնավիրուսի դեմ։ Ընդհուպ մինչեւ ամսի 10 մարտի Իտալիայից չվերթ էր գալիս Հայաստան, այդ հայտնի 50 եվրոյանոց այդ տոմսը, էժան տոմսով այդ չվերթները, այսինքն դա նույնիսկ չվերթը Հայաստանի Հանրապետությունը չփակեց, այսինքն փակեցին կոնկրետ ավիաընկերությունը փակեց։ Դրա արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Հիմա ո՞նց ենք այս ամենի չիտակից դուրս գալու, պարոն Պողոսյան։ Մի քանի ելքեր է, հա, այսպես ասած, առաջարկվում հակաճգնաժամային կառավարություն ստեղծել, պահանջել հրաժարականը այս իշխանությունների, ինչպես ենք վարվելու։ Ըստիս ելքը հենց կառավարության հրաժարականն է, ստեղծել հակաճգնաժամային կառավարություն, ու արդեն այս դեպքում պետք չի նայել նախքին, ներկա այդքան ինձ չի թվում, որ ներկայիս իշխանությունից կան մարդիկ, որոնք կարող են հակաճգնաժամային կառավարության մաս կազմել, որովհետև ինձ չի թվում, որ առաքիչը կամ լրագրողը, կներեք, որ ասում լրագրողը, կարող է լինել հակաճգնաժամային կառավարիչ, ստեղծվի հակաճգնաժամային կառավարություն, դուրս գանք այս վիճակից, ինչի՞ չէ նաև դիմել համաշխարհային հանրությանը, խնդրել օգնություն, դուրս գանք այս վիճակից եւ նոր նշանակվի արտահերթ ընտրություններ, քանզի վտանգված է մեր երկիրը, վտանգված է կանգնած հումանիտար աղետի առջև, կա պատերազմի վտանգ, այսինքն բոլորս լսել ենք, չէ՞, Ալիևի ռազմատենչ հայտարարությունները, որ ուժի իրավունքի կիրառում եւ այլ եւ այլ։ Նոր գնանք արտահերթ ընտրությունների պետականություն կորցնելու խնդիր ունենք մենք։ Ինձ թվում է երկս է։ Պարոն Պողոսյան, Դավիթ Սանասարյանն էլ դիմում է ձեզ հանրապետականների, տասելով, թե հիմա չարախնդալու ժամանակը չէ, եկեք մի կաթիլ ջուրել դուք ավելացրեք, միասին պայքարենք կորոնավիրուսի դեմ, անկախ նրանից, որ քաղաքական տարբեր հայացքներ ունենք եւ ունենալու ենք։ Ինչ կասեք այս մասին։ Ծանոթ եմ Դավիթ Սանասարյանի հայտարարությանը, բավականին ուշացված հայտարարություն էր, որտեղ դեռ մարտի 1-ից, երբ արդեն կար գրանցված դեպք Հայաստանում կորոնավիրուսով, հանդիմությունը ասաց, որ պետք է մցվի արտակարգ դրությունը, որը չարվեց։ Հանդես եկան բազմաթիվ ընդդիմադիր ուժեր, նաև ՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը հանդես եկավ հայտարարությունը, որ պետք է Հայաստանը ներգրավված լինի համաշխարհային պանդեմիայի պայքարի դեմ նախաձեռնությամբ, օգտվի Չինաստանի փորձից կորոնավիրուսի դեմ պայքարի։ Ասեմ, նույն Արմեն Աշոտյանը հանդես եկավ հայտարարությամբ, որ պետք է ստեղծվի քննիչ հանձնաժողով համավարակի շրջանակները քննող, եւ բոլորը անտեսվեցին, ոչ մի բան չարվեց։ Հիմա հայտարարվում է, որ մի ուրախացեք զոհերով,
պետք է միասնական ուժերով արվի, դա ասվել է, բայց ոչ մեկ չի լսել դա։ Այսինքն իրանց իշխանությունների փառասիրությունը, մեծամտությունը թույլ չի տվել այդ ժամանակ, հիմա ոնց որ բանը բանից անցել է, կոպիտ ասած, նոր հիշել են, որ կարելի է այսպես արվել։ Միշտ էլ ասվել է, միշտ էլ հայտարարություններ եղել են, որ քաղաքական հայացքները պետք է դնել մի կողմ և պայքարել միասին։ Պարոն Պողոսյան, այսօր նույնիսկ Հրանուշ Խառատյանն էր կոչերով հանդես գալիս, հա, հանրապետականին, չեք կարծում, որ տենդենսը բավական տարօրինակ է, հա, երկու տարի առաջ այն մարդիկ, ովքեր մերժում էին հենց հանրապետականներին և դմդմբու էին անում, այսօր մի տեսակ բոլորի հույսը էլի հանրապետականն է, էլի ընդդիմադիր ուժերի միավորվելն է, ինչպես հասկանալ։ Ինչքան էլ քննադատեն հանրապետականին, ինչքան էլ մերժին, հանրապետականը դա փաստ է, որ հանրապետականը ունի այն ռեսուրսը կառավարիչների, պրոֆեսիոնալների, որ կարող են աշխատել իօքուտ Հայաստանի Հանրապետության։ Դա է, Հայաստանը հանրապետական կուսակցություն ունի պրոֆեսիոնալ կադրեր, որոնք այսօր պատրաստ են, կան և պատրաստ են օգնել իշխանություններին նույնիսկ այս վիճակից դուրս բերել մեր երկիրը։ Իսկ կարծում եք կոնսենսուս կա, օրինակ ոչ միայն հանրապետականի միջև, այլև Հոյիդայի, չգիտեմ, մյուս կուսակցությունների, թե երիտասարդների շրջանում, թե եւ այլն, որ պատրաստ են, հա, միավորվել, համախմբվել ինչ որ իրավիճակից դուրս գալու համար։ Գիտեք, սա մի նոր սարդարապատ է մեզ համար եւ կոնսենսուս լինելու է, ոնց եղավ սարդարապատի ճակատամարտի ժամանակ, եկեղեցու զանգերը խփեցին և ամբողջ ազգը հավաքվեց, նույնն էլ այսօր, նույն Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահի թեզը, կոնսենսուս մինուս մեկ, ավելի ու ավելի դառնում է արդիական այսօր։ Մինուս մեկ առանց Նիկոլ Փաշինյանի, թե առանց Իմ քայլը խմբակցության։ Ներևի առանց Իմ քայլը խմբակցության հենց։ Հենց առանց Իմ քայլը խմբակցության, որտեղ այսօր պատասխանատու է այս վիճակի համար հենց ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանը, այլ Իմ քայլը խմբակցությունը, որտեղ որ խմբակցության մեջ այսինքն ներկայացուցիչ են առողջապահության նախարարը, նույն Պարետը, բոլորն էլ պատասխանատու են այս վիճակի համար։ Նույն խմբակցության պատգամավորներից մեկը ասում էր, որ կորոնավիրուսի դեմ պայքարում, հա, դիմակ դնելը նույնն է, ինչ որ զենքով սահմանը պահելը, ինչպես եք վերաբերում նման համեմատություններին։ Գիտեք, մի քիչ դժվար է Իմ քայլը խմբակցության պատգամավորների ամեն ասածը մեկնաբանել, որտեղ լոգիկայից դուրս է։ Նախարարը մի բան ասում է, հետո առողջապահության նախարարի մասին խոսքը, ասում է, որ դիմակը պետք չի դնել, դիմակը օգուտ չի տալիս, չգիտեմ, այս կորոնավիրուսը այդքան էլ վտանգավոր չի, հետո ուրիշ բան հայտարարում, ասում որ ինձ թվում է մի քիչ դժվար է իրանց մեկնաբանել, իրանց լոգիկայի մեջ ոչ մի կերպ չի լինում տեղավորվել։ Կարծում եք իրանք իրենց թիմի տակը փորում են, այսպես ասած, և ընդդիմությանը այլևս որևէ գործ չի մնում անել։ Գիտեք, ոչ թե իրանք մտածված են փորում, այսինքն իրանց քայլերը բերում անդրան, որ իրանք գնում են ինքնաոչնչացման։ Իրանց ոչ պրոֆեսիոնալ ապաշնոր քայլերը տանում է իրանց խմբակցությունը ինքնաոչնչացման։ Ժողովուրդը տեսնում է, չէ՞ ինչ է կատարվում։ Ինձ թվում է այդպես։ Ինչ մտնոլորտ է հանրապետականում, հա, հիմա ինչպես վարվել, օրինակ երիտասարդների շրջանում կա նման ցանկություն, մտադրություն դուրս գալ փողոց, ինչու ոչ մի նոր իշխանապահություն անել։ Հայաստանի հանրապետական կուսակցությունում այսօր մտնոլորտը ավելի քան լավ է, քան առաջ։ Դուխով եք։ Չէ, դուխով չենք, համարձակ ենք, ուժեղ ենք, ավելի համախմբված ենք։ Ինձ չի թվում, որ փողոց դուրս գալով, հեղափոխություն, հեղաշրջում անելով դա օգուտ է բերելու պետությանը։ Ինձ թվում է միակ ելքը դա գնալ արտահերտ ընտրությունների, այս պանդեմիայից հետո այս վիճակից դուրս բերենք երկիրը ու գնանք արտահերտ ընտրությունների, որտեղ այլևս այսպես շարունակվել չի լինի, չի կարող։ Նույն Արցախի հարցը, նույն տնտեսական հարցը, նույն ներդրումները, երկիրը գնում է կործանման։ Պարոն Պողոսյան, այսօր ունենք նաև ընդդիմության մի այլ տեսակ, հա, որը երկու տարի առաջ մեծ սիրով ողջունում էր, հա, այն կառավարությանը, որը ձևավորվեց, այն փողոցները փակելուն և այլը, նույնիսկ տեղավորվեցին կառավարությունում մի կարճ ժամանակ, հիմա ինչպես եք վերաբերվում այդ ընդդիմության տեսակին, որ այսօր նույնպիսի ոգևորությամբ, ինչ երկու տարի առաջ գոռում էր, այսօր էլ պահանջում է այս իշխանության հրաժարականը։ Գիտեք, ով աջակցեց Նիկոլ Փաշինյանին
եւ այս շարժմանը իր մեղքի բաժին ունեն այս վիճակին։ Նրանք ովքեր աջակցեցին, նույնպես պատասխան են տալու, ինչպես պատասխան է տալու Նիկոլ Փաշինյանը այս վիճակի համար։ Կա ճանապարհ անցնելու այն ընդդիմության հետ, որը 2 տարի առաջ հա ողջունում էր, իսկ այսօր այսպես ասած հիասթափված է։ Իմ կարծիքով բոլոր այն ընդդիմադիր ուժերը, ովքեր աջակցեցին Նիկոլ Փաշինյանին, ունեն իրենց մեղքի բաժինը, եւ հիմա չեմ կարող ասել ճանապարհ ունենք գնալու իրենց հետ, թե չէ, որտեւ չգիտեմ ոնց կզարգանան իրադարձությունները, բայց որ այս ամենի համար մարդիկ պատասխան են տալու, կանչվելու են պատասխանության, դա փաստ է։ Ոնց որ սարկվեց ֆարս, իմ կարծիքով դա ֆարս է, որ ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողով ստեղծվեց, դա ֆարս է։ Կարծում եք, թերևս պարզ էր ամեն ինչ, եւ մեր հաղթանակը սարկեցին պարտություն եւ քաղաքական դիվիդենդներ հավաքելու համար ստեղծվեց ապրիլյան պատերազմի կապված հանձնաժողով։ Հիմա այս վիճակից հետո պիտի ստեղծվի հանձնաժողով, որ հասկանան ինչ է կատարվել կորոնավիրուսի պայմաններում, այս համավարակի պայմաններում, ինչն են սխալ արել եւ ինչ չեն արել, որ պիտի անեին, եւ կանչում պատասխանատվության մարդիկ։ Պարոն Պողոսյան, միշտ նման դեպքերում, հա, երբ որ հասական պահ է լինում, հնչում է ամենակարևոր հարցերից մեկը. Ուր են մտավորականները, ուր են հոգևորականները։ Մտավորականների ձայնը կարծես էլի չի լսվում։ Ինչով սա կբացատրեք։ Գիտեք, շատ վատ բան կա, այսինքն այս 2 տարվա ընթացքում շատ վատ բան տեղի ունեցավ մեր երկրում, հանրային խոսքի արժեքի, հանրային խոսքը արժեքազրկվեց, այսինքն նույն այդ ֆեյքերի բանակը, այդ ամեն ինչը, մարդիկ նույն մտավորականներով, ինչ որ կարծիք փորձում էր արտահայտել, նույն ֆեյքերի բանակով եւ հայհոյանքներով եւ ամեն ինչով փորձում էին խեղդել, եւ մարդիկ կամաց-կամաց սկսեցին չխոսալ, այսինքն այդ խոսքը արժեքազրկվեց։ Ինձ թվում է ինչ-որ մտածված բան է կար նույն դրա մեջ, որտեվ ինստիտուտներ, որոնք ինստիտուտներ կոնկրետ արժեքազրկվեցին, նույն վարչապետի ինստիտուտից բռնած այսօր արժեքազրկված են, այդ խոսքը արժեք չունի, եթե վարչապետը եթերից սենց բաներ անում, վարչապետը մի բան հայտարարում է 20 օր հետո ասում է ես նման բան չեմ հիշում, այսինքն այդ ամենը արժեքազրկվեց, չէ՞։ Պատկերացրեք ընտանիք, այսինքն ես ընտանիքի հայրն եմ եւ երեխաների հետ սենց խոսամ, հայհոյանքով խոսամ, երեխաները ինձ հետ խոսան, այսինքն այդ ընտանիքում էլ այլևս արժեք չկա։ Նույնը կատարվում է մեր երկրում, հանրային խոսքը արժեքազրկվեց, վարչապետի ինստիտուտը արժեքազրկեց ես մարդը, ցավալի է, բայց փաստ է։ Ընտանեկան արժեքներն էլ, պարոն Պողոսյան, կարծես թե վտանգի տակ են, հա, նույն Լանզարոտի կոնվենցիայի հետ կապված, հենց այսօր էլ ակցիաները շարունակվում են։ Ինչպես եք դուք վերաբերում այս ամենին եւ արդյոք կոնկրետ միտում տեսնում եք թիրախավորված այսօր ընտանիքը։ Բնականաբար շատ վատ են վերաբերվում Լանզարոտի կոնվենցիային։ Սա նույն Ստամբուլյան կոնվենցիայի զուգահեռ կոնվենցիա էր։ Այսինքն Ստամբուլյան կոնվենցիան էս մարդիկ բերեցին ի հայտ, սկսվեց պայքարը Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, եւ այս պանդեմիայի ընթացքում, արտակարգ դրության ընթացքում, այնպես շտապ անցկացրեցին այս Լանզարոտի կոնվենցիան, որտեղ խայտառակ կոնվենցիա է, որը ոչ մի, թե կրոնական, թե մեր արժե համակարգի ընդառաջ ոչ մի բանին չի համապատասխանում։ Շատ վատ են վերաբերվում, եւ գիտեմ, որ դա ոչ թե, գիտեք, այդ Լանզարոտի կոնվենցիան բառացի որ թարգմանում ես, լինում է ինքը անչափաստների սեռական բռնությունից եւ չարաշահումից պաշտպանելու կոնվենցիա, այսինքն կգա մի ժամանակ, որ կասեն հիմա թարգմանությունը սխալ ենք արել, հիմա հետ թարգմանենք, ճիշտը թարգմանենք, ու այսինքն պարզ է, չէ՞, չարաշահումի տակ ինչ ա մտնում, մի բանա շահագործել է, մի բանա չարաշահել է, կամ էլ ասել են չենք հիշում, որ կողմ ենք կվարկել, հա, չենք հիշում, դե ժամանակը գալու է, եւ մարդիկ ասում են մենք չենք հիշում, որ նման կոնվենցիա եղել, մենք կողմ ենք կվարկել, իսկ հոգեբորական դե տեսակ չէ, այսինքն նույն երեք Արթուր Վանեցյանի հայտարարությունը, որ կոնկրետ ուղղորդված է եղել իշխանությունների կողմից պայքարը եկեղեցու դեմ, այսինքն փորձում են
Արժե քաշել նաև եկեղեցին, կաթողիկոսին, այսինքն ի՞նչ է նշանակում, դուք պատկերացնում եք Եվրոպայում դուք նստեք ինչ-որ տաքսի, նույն Իտալիայում, ու տաքսուվարորդը ձեզ հետ խոսա կաթողի բանի, Հռոմի Պապից։ Սկսի բողոքել Հռոմի Պապից, այսինքն այդ ամենը շատ է արժե քաշել մեր երկրում։ Պարոն Պողոսյան, ձեր կարծիքով ի վերջո պատվեր էին կատարում, թե սա պարզապես իրենց արժե համակարգն է, հա։ Ես եթե չեմ սխալվում, դուք նաև Սորոսի դեմ ակցիաներին մասնակից եղել եք, այս ամենը ուղղորդված է կոնկրետ, չգիտեմ, գրասենյակներից, գրանտներից եւ այլն եւ այլն, թե սա այս մարդկանց արժե համակարգն էր, որով էլ եկան իշխանության։ Այս մարդկանց արժե համակարգը դրսից է ներդրվել, սա բնականաբար պատվեր է։ Բնականաբար այսօր աշխարհում պետք չեն, չէ, ավանդական ազգային պետություններ։ Սա պատվերա, որ արվում է, եւ իմ կարծիքով նաեւ սա արվում է, ինչի՞ չէ, Ռուսաստանի դեմ, Ռուսաստանը թուլացնելու դեմ։ Այսինքն այդ նույն շրջանակներում կարելի է նաեւ նշել, որ ակտիվացել են ռուսական լրատվամիջոցներում ռուսական լրագրողների մոտ Գարեգին Նժդեի հարցը, այսինքն բոլոր կողմերից թիրախավորվում է եւ փորձում են մեզ փոկել Ռուսաստանից եւ չգիտեմ ինչի՞ մա չի ստացվի։ Հիմա կարծում եմ առիթը լավ կա, հա, գազի գնի հետ կապված կարծես թե լեզու չենք գտնում Ռուսաստանի հետ, ինչու ձեր կարծիքով։ Դե չենք էլ գտնելու, որովհետև եթե Հայաստանում կան ռուսական ընկերություններ, նույն հարավ-կովկասյան երկաթգիծը, Գազպրոմը, քրեական գործեր է հարուցվում կոնկրետ ընկերությունների դեմ, դա ընկերության դեմ չի, չէ՞, դա Ռուսաստանի դեմ արվում։ Նույն Պուտինի այցը Հայաստան, նույն Ռոբերտ Քոչարյանի հարցը, եթե չի արվում, ինչ ենք ուրիշ ակնկալում, այսինքն այսօր Ռուսաստանը մեր ռազմավարական գործընկեր պետությունն է հանդես գալիս ՕԴԿԲ-ի շրջանակներում, եւ այսօր մենք աղետի առաջ կանգնած Ռուսաստանը մեզ ոչինչով չօգնեց, մենք տեսանք, չէ՞, Իտալիա ոնց գնացին, Իտալիան ոնց օգնեցին մեզ, ոչ մի օգնություն դեռևս չենք տեսնում, չկա։ Սա արտաքին վատ քաղաքականության հետևանքն է։ Մենք արտաքին քաղաքականություն չունենք։ Երկու տարի որտեղ եք տեսնում արտաքին քաղաքականություն։ Չկա արտաքին քաղաքականություն, ամբողջը ձախողված քաղաքականություն է։ Այսինքն եթե արտգործ նախարարին մոտենում են եւ արտգործ նախարարը վրդովված ասում է, կասկածում եք, որ ես Ղարաբաղի հարցում, այո, ես կասկածում եմ։ Ես կասկածում եմ, չկա արտաքին քաղաքականություն, չկա այսօր։ Ինչ սпасել Արցախյան բանակցություններից վերջին օրերին, հա, Ալիևի ռազմատենչ հայտարարությունները դուք նշեցիք այդ մասին, այստեղից վտանգ սպառնում է։ Իհարկե վտանգ սպառնում է։ Ազգային ժողովը երկու տարի է խոսում է նախկինները սենց արեցին, նախկինները, բայց նախկինների ժամանակ Ալիևը չէր համարձակվում, ասել ես ունեմ ուշ կիրառելու իրավունք այս հարցում։ Ալիևը ասում էր, ին վրա ճնշումներ են գործադրում միջանցներում Ղարաբաղի ինքնորոշման հարցը ճանաչելու։ Հիմա Ալիևը այնպես ժողովրդական լեզվով ասած արխային ասում է, ես իրավունք ունեմ ուշ կիրառեմ։ Իհարկե սպառնալիք է։ Իհարկե ես չեմ հավատում արտգործ նախարարին այդքանից հետո, բնական է, ես իրավունք ունեմ չհավատալու։ Պարոն Պողոսյան, հիմա ինչ լինում է, ասում են ժողովուրդն է մեղար, որովհետև ի վերջո ժողովուրդը բերեց, հա, այս իշխանությունը, ժողովուրդներ դուրս եկել փողոց փակում, այսքան ստացվում է, որ կա մեղավոր եւ այդ մեղավորը դու ես, ինչպես կասեր Նիկոլ Փաշինյանը։ Այս դեպքում ինչպես ենք լուծելու խնդիրը եւ արդյոք որևէ լավատեսական հույս ունեք, թե ոչ, թե դուք եկեք հիասթափված արդեն։ Գիտենք ժողովուրդ ինչու՞մ է մեղավոր, որ Նիկոլ Փաշինյանին դա բնորոշ է, ինչ անի, ասի ժողովուրդն է։ Ժողովուրդը ինչու՞մ է մեղավոր։ Սահմանվել է արտակարգ դրություն, ուրեմն ժողովուրդը չի պահել այդ արտակարգ դրությունը։ Կան ոստիկանական ուժեր, ոստիկանական զորքեր, ծառայություններ, չէ՞, ուժային, մցրեք քաղաք, արգելեիք մարդկանց տնից դուրս գալը, մարդկանց տեղաշարժվելը, սահմանափակեիք, հետևեիք այդ ամենին, հետևական լինեիք։ Հայտարարվեց արտակարգ դրություն, հայտարարվեց կարանտին եւ ոչ մի բան չարվեց։ Հիմա ասել ժողովուրդն է, չէ, ժողովուրդը ինչ մեղք ունի։ Ապաշնոր կառավարման արդյունք է սա։ Հանրապետական երիտասարդները, եթե չեմ սխալվում, կորոնավիրուսի դեմ պայքարում ինչ-որ միջոցառումներ էին նախաձեռնել, սա շարունակվում է, թե
Ոչ։ Այո, ճիշտ եք։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության ԵԹՎ-ի նախագահ Հայկ Մամիջանյանի նախաձեռնությամբ առաջարկվեց օգնություն երիտասարդների կողմից կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարին։ Բայց այդ ուղերձը ոչ մի կերպ արձագանք չստացավ եւ այնպես մնաց։ Նույն գանկ այդ Դավիթ Սանասարյանի ասացին, որ նույնիսկ երիտասարդների կողմից է եղել առաջարկ օգնելու, բայց ոչ մի արձագանք չի եղել առաջարկին։ Մենք պատրաստ ենք։ Պարոն Պողոսյան, 2 տարի առաջ սպասում էիք այս օրվան, որ գալու է, եւ այն մարդիկ, ովքեր մերժելու են, այսօր նորից հանրապետականին ասելու են, եկեք միասին փորձենք պայքարել կորոնավիրուսի դեմ։ Իհարկե սպասում էի։ Իհարկե։ Ավելին ասեմ, գիտեք, 2 տարի առաջ մեր Հայաստանը չեն փոխվել։ Մենք 2 տարի առաջ ոնց եղել ենք մեր գաղափարներին, մեր հայաստաներին հավատալի մենք մնացել, եւ մենք սպասում ենք այսօրվան։ Գիտեք, երբ ենք սպասում, երբ որ իմ ընկերների տուն ողարկում էին Սև Լենթեր, դագաղներ, երբ որ ես իմ ընկերների հետ մայիս ամսին մտնում էի կուսակցություն, երբ որ կանայք ինձ իմ ընտանիքին անեծքներ էին տալիս մեր ետևից, այդ ժամանակ մենք չէինք պատասխանում։ Մենք սպասում ենք այսօրվան եւ եկավ այդ օրը։ Կուսակցության նշանը դուխով գլխարկով փոխողներ եւս եղան։ Շատ էին նրանք եւ այսօր ինչ իրավիճակում են, եթե հանդիպել եք։ Գիտեք, նման նշաններ, գլխարկներ, կրողները միշտ էլ կան, անընդհատ վաղը կփոխեն, չգիտեմ, ուրիշ գլխարկով, ուրիշ բանով։ Կարևորը գաղափարն է։ Եթե ես հանրապետական կուսակցության անդամ եմ, ես ոչ պաշտոնի եմ ձգտել, ոչ փողի, ոչ բիզնեսի, փառքասու որոնել ճանաչում են։ Տարիներ շարունակ ասում էին հանրապետական երիտասարդները կարիերիստներ են։ Դե 2005 թվականից հանրապետական կուսակցության անդամ եմ, նույնիսկ գրքույկիս մեջ Լուսակի Անդրանիկ Մարկարյանի ստորագրությունն է, բայց ոչ կարիերա եմ արել, ոչ բիզնես եմ արել։ Մենք նվիրված ենք եղել մեր գաղափարին, մեր ազգային գաղափարներին։ Նման կերպ շարունակում ենք։ Այսօր այս եթե դուրս ենք եկել, հարցազրույց ենք տալիս, ինչ որ պայքարում ենք, ինչ որ այսօրվա իշխանությունների դեմ, դա չենք PR-վում, պաշտոնի համար չենք անում, դա անում ենք մենք մեր խղճի համար, մեր երեխաների ապագայի համար։ Մենք մեր գաղափարի համար ենք պայքարում, որ չկորցնենք մեր հայրենիքը։ Կհասկանա ժողովուրդը, ըստ ձեզ, 2 տարի առաջ նրանք շատ ոգևորված են եւ 2 տարի տևեց, հա, մինչեւ մարդիկ սթափվեցին եւ սկսեցին ասել, որ սխալ էր, էս երեն էր։ Գիտեք, տարիներ շարունակ մեր ժողովրդին թունավորել են։ Թույն են կաթացրել այդ ատելությունը, այդ ամեն ինչը տարիներ, եւ մարդիկ սկսել են իրենց անհաջողությունները կապել հենց հանրապետական կուսակցության հետ։ Այսինքն, եթե կոմոդ չի ստացում, հանրապետականն է մեղավոր, կոմոդ չի ստացում, ներկայ իշխանությունն է մեղավոր։ Եվ մարդկանց հանեցին փողոց մեծ մասը, բացի նրանից, այդ աղանդավորներից, LGBTQ համայնքի եւ այլ, բացի նրանից, ով դուրս եկավ փողոց, այսինքն, այնտեղ մի բան էր նկատվում, որ մարդիկ դուրս են եկել փողոց, որ հեսա հարուստներից վերցնելու են, բաժանեն իրանց, դրա համար էին դուրս եկել, բայց հասկացան, որ չկա նման բան, ծրագիր էր եւ իրանք գործիք դարձան այդ ծրագրի շրջանակներում եւ կամաց-կամաց սթափվելու են։ Այո, պետք է թերագնալ ժողովրդին, ինչ որ էֆորիա էր, անցավ, ուղղակի վատը գիտեք ոնա, որ մենք բոլորս պատասխան ենք տալու, որովհետեւ պետությունը դա խաղալիք չի եւ նույնիսկ ես, որ փողոց չեմ փակել եւ մնացել եմ հավատալի իմ գաղափարին, ես էլ եմ պատասխան տալու, որովհետեւ սարքել խաղալիք պետությունը չի կարելի, դրա համար մենք բոլորս պատասխան ենք տալու, այո։ Եվ միշտ կա մեկը, ում կարելի է մեղավոր նշանակել, հիմա Հրայր Թովմասյանն է, հա, կորոնավիրուսի դեպքում ո՞նց են կապելու նախկինների հետ։ Դե ես չեմ զարմանա, որ ասեն կորոնավիրուսը, որ այսօր 700 դեպք ունենք, դա Հրայր Թովմասյանն է մեղավոր, այսինքն սպասելի է այսօրվա իշխանությունը։ Այսօր համանձական դատարանը ինչի վակցինան չստեղծեց ժամանակին, հա։ Իհարկե, կասեն, չէ, կասեն։ Համանձական դատարանը ասում է իրենց դատարանը այսօր իրենց կոկորտին կանգնած ոսկորա, որից ուզում են ժամ առաջ ազատվեն, եւ ինչի՞ չէ, կասեն, կասեն, որ Հրայր Թովմասյանն էր մեղավոր, որ վիրուսը տենց տարածվեց։ Ունեք մտավախություն, որ այս արտակարգ դրությունը ձգձգել է նաեւ պայմանավորված էր նրանով, որ պարզապես իրենք հանրակրվեով չեն կարող լուծել Հրայր Թովմասյանի հարցը։
Ոչ միայն հանրակրվին, այո, իհարկե, հանրակրվիով չեն կարող լուծել, հիմա ինչ որ փորձում են հակասահմանադրական գործողություններ անել, որը չի ստացվելու, իսկ արտակարգ դրությունը պահում էին, այո, հենց հանրակրվեն չեղարկելու և այդ իրենց հակասահմանադրական գործողությունները և արգելելու հանրակրվենները։ Ինչ սպասել արտակարգ դրությունից հետո և որևէ ծրագրեր ունի հանրապետական կուսակցությունը։ Ծրագրերի մասին այսօր չխոսամ, ծրագրեր մենք միշտ ունենք, բայց արտակարգ դրությունից հետո ինձ թվում է թե ժամառը սպասվում է բոլորիս, որտեղ էս ամենի տակից պետք է դուրս գան, բացատրություն տան, ժողովուրդը պահանջելու է բացատրություն և ըստ իս թե ժամառը սպասվում։ Շնորհակալ եմ հետաքրքրվելու համար։ Ես շնորհակալ եմ։